Արդեն 13-րդ անգամ Գեղարքունիքի մարզում անցկացվեց հայրենի եզերքորագրով բարբառների երկխոսություն մրցույթ-փառատոնը, որի նախաձեռնությունը մարզպետարանինն է։ 72 պատանիներ ամբողջ մարզից տարբեր բարբառներով եւ խոսվածքներով ներկայացրին բանահյուսական իրապատում եւ մանրապատում նյութեր։ Բարբառներն ունեն արտահայտչական հարուստ հնարավորություններ։ Նրանք հարստացնում են գրական լեզուն, այն դարձնում ավելի կենդանի ու տպավորիչ։ Եվ որքան լեզուն շատ բարբառներ ունին, այնքան հարուստ է համարվում։ Նպատակ ունենալով վերակենդանացնել հեքիաթասացությունն իբրև բանահյուսության նյութի մատուցման կարևորագույն միջոց, մոռացությունից փրկել հայոց բարբառները, հայրենի տարբեր բարբառներով ու խոսվածքներով հնչեցնել բացառիկ արժեք ունեցող ժողովրդական բանահյուսության նմուշներ, Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզպետի աշխատակազմը արդեն 13-րդ անգամ անցկացնում է հայրենի եզերքորագրով բարբառների երկխոսություն մարզային մրցույթ-փառատոնը։ Փառատոնի ժյուրին լսեց եւ գնահատեց 34 ելույթ անհատական եւ խմբով։ Մաթան նշան է եկել այդ բեյ մուրազ, հերը գցել, պիրասնին ինչ էր, միսանդը մհել է մի կոսին գա, վեղ վղթվա ադաքն էր, ադաքվերն է, էն ասատրան կաժան տեսել, էդ խիչեր ձեր պատիվ տվատնասում, մի գազան պտրուկի կեսել, էլ ասում չեմ վեր, իրեք իրիկ մի լեհի, ու մի ճող չուկի, պտի միններ դիսպրծած։ Ապան կնում քաղը, այան ծնում դավը, երկցանք մի նոր մի հենք վեց հոգա, լիմե, դվենգրա գորսի, հա դինար, տա եսու, դու դինար, պտել եսու, չա դինար, մա դինար, ապանար, մկել ես, կինացին գորսի, սարեր, ծերեր, դուս կինացին, վերտեղ վար հորս կար, սուսուպուս կինացին, առաս Քինացինք, քինացինք շատ տախրեք, մինել տենանք իրեք գյուր, երկուսը ցամաք, մինումներս կի ջուր չկա։ Հորա ջուր։ Հորա ջուր։ Հորա ջուր։ Ինչու՞ գյուր։ Այ մարդ։ Հա։ Էս դու ինձ հագուցած ես, ինչ ես ես քան վերե։ Բա, բա չես ասել։ Էս մեկ եղա, էս մեկ բերինձ ա։ Քինի բերինձ։ Էս քան։ Հա։ Չո դեժարե փորեն։ Էս քան ես, էս քան բերինձ։ Կավա գիտես քո խոր խարձնա։ Այ մարդ քո գոր չէ, հա։ Տարթալ հացատուն բարեկենթայնա։ Էի մարդ քնուց զարթնում շշկերում բախը վերցում մտնում ոստան որ քոլերի կոգնիշկա վերջ էլ փախի տերը չես։ Չորեք յանած հեշկերը պաշում են այդ խեղճի բախի վրեն սեպտեմբերի խինգից ցելի գեղը դնում այդ օնցիլ ոստան ներքանդում են ինչ այս առնող ծողոներքը քան կտոնել։ Ես այդ հոն մեր խատ կախնեմ, աջորդ հարաս տունում բարաշում է այդ կվազին տանակա, աղին մեր խատ կալան գերան վեցա բերա այդ հարի կծասկա, սթել եմ, կազը տանգում ձերը, կլխը պացը այդ մողի գուշտը, իսի այդ ողի գուշտը, խեղջը Ովաջան մի խոտ անտիկ կոզնեմ խոգոս չէ, բերեն եմ, որ մի խոտ հարմար գիրան տոստոն է մինա մեր անտեր հարիքը ծոսկ է, իրոր հիկում պշտվաղ հնգավցատել։ Հողո, մենք ես կսպեմ մեր հիլի կոնյ։ Հել է մի կոնյ, էտ իշն է կսկսում, հիլի կոնյի, ին ես լվաս կս գործակ տորակ, ձեզ է տրիք իմ տեղը։ Հուղ ադիս ծելա։ Ես էլ է գոնեց ալեր եմ, իշկային բոյը, բուսաթը, դու կեզ է տեսել, այս շուշի մեղ։ Ասեմ, որ տան պստիկն է, ես մի շջոջ իրկու քուպ մի աղբեր ունեմ, աղբերս տասներկու երորդ դասարանը, քուր էրսեք մեկը տաս մեկնելուտ, խա, ասեմ նոյեպ, որ բացի խորիցումունիցս տոտիկ էլ ունեմ, մե լուսի կտոր, մե հրաշկ տոտի, մե շուպանիկայ մեջ շուտ շուտ անգնում, բայց դե էտա, իր չես փոխի, կամ ավելի ճիշտ կոնաս փոխես։ Մեր մարդ մեկը նիկորավ, համա կերուկ խմուկը քետի ձեկով թափավ, խեղճի կերուկ նսկի խամչուն էր, մեր օրալի, մեր օշոր։
Էլի շորավար է, ես է շոր բորագնում անդուտ եմ։ Չար եմ որ կդրա, հելավ կնա ձոնքը չի ան։ Մեջ որորա որի աղջկա դարստոր, որի նոշորը սովրցրա։ Իմ, բարե, բայրուշ չկար, էտը չոս կարդաշվար է։ Հելեն ծիանուշտերամ ինչ հայել է, ենցի։ Չեմ ուզում, չեմ ուզում, մինակ մեջ որորա, որի աղջկա դարստոր, որի նոշորը սովրցրա։ Ժյուրիի համար դժվար էր ընտրել լավագույններին։ Սա խոսում է այն մասին, որ պատանիների ելույթների որակն է բարձրացել և նյութն է առավել բազմաբովան դարձել, ասաց ժյուրիի նախագահը։ Բարբառին հարազատ մնալը և հեքիաթասացության կատարողական վարպետությունն էին ժյուրիի ուշադրության կենտրոնում։ Լավագույնը ճանաչվեցին այս երկու չափորոշիչներին էլ համապատասխանող անհատ կամ խմբով ներկայացված պատանի ասացողները։ Մենք առիթ ունեցանք լսելու մեր լեզվի տարբերակներ, մեր լեզվի մի գեղեցիկ խումջ, Բայազետի բարբար, Ալաշկերտի խոսված, Նշո բարբար, Խոյի բարբար, Լորու խոսված, Արծափի, Մակուի խոսվածքներ, Գանձակի միջ բարբար, շատ ուրախ եմ տեսնելով այսքան բարբարախոս հետաքրքիր և գեղեցիկ դեմքեր, շատերը քաղաքում նստած մտածում են, թե բարբարները մեռնում են, սուպեր։ Ինչու պիտի բարբարները մեռնեն, ինչու պիտի մարդիր բնական սովորական վիճակը դարձնի միշտ կաղապարների մեջ։ Վերջին աշխում իհարկե գրական լեզուն էլ է պետ, չի մտացեք, թե ես կոչ եմ անում խոսել միայն բարբարներում։ Գրական լեզուն դրսի շորն է, իսկ տանը սովորական հարևանի հետ բամբասելիս, կռիվանելիս, սովորական զրույցի ժամանակ կենցաղ ինչու պետք է մենք դիմենք գրական խոսք, եթե ունենք մեր բնական վիճակը։ Լավագույն խումբանվանակարգում հաղթող ճանաչվեցին Գանձակի համար երկու միջնակարգ դպրոցի և Աղբերքի միջնակարգ դպրոցի խմբերը։ Լավագույն կատարող անվանակարգում հաղթող ճանաչվեց Կարմիր գյուղի համար մեկ միջնակարգ դպրոցի սան Լիլիա Վարդանյանը։ Խրախուսական մրցանակներով պարգևատրվեցին դպրաբակի միջնակարգ, Գավառի համար 3 հիմնական, Սարուխանի համար 3 միջնակարգ դպրոցների, Վարդենիսի մշակույթի տան Վարդենիսյան կոլորիտ խմբերը և Լանջախփյուրի միջնակարգ դպրոցի աշակերտուհի Մերի Ամիրյանը։ Մրցույթ-փառատոնի հաղթողներն ու բոլոր մասնակիցները ստացան հավաստագրեր, նվերներ և բուկլետներ։